Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հայաստանի վարչապետի նախաձեռնությամբ տեղի ունեցավ հեռախոսազրույց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, որի ընթացքում ըստ հայկական կողմի հաղորդագրության շոշափվել է առանցքային թեմայի եղել նաև Լաչինի միջանցքի շրջափակման հարցը, այս մասին Կրեմլի հաղորդագրությունը լռում է։ Հայաստանի վարչապետի հեռախոսազանգը Մոսկվա արդյոք պայմանավորված է ավելի շատ այն իրադարձություններով, որ տեղի ունեցան օրինակ Իրանի շուրջ, որոնք նաև ռեգիոնում տագնապ են առաջացրել եւ միգուցե Փաշինյանի մոտ հարցեր են առաջացել եւ այդ հարցերի պատասխանները փորձել է ստանալ Ռուսաստանի նախագահից։ Մենք կփորձենք հարցերի պատասխանը ստանալ նաև իմ հյուրի Ծարաբագետ ԵՊՀ դոցենտ Սարգիս Գրիգորյանից, ում սիրով ողջունում եմ, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Արդյոք ռեգիոնալ զարգացումներն են նաև վերջին իրադարձությունները Իրանի շուրջ ստիպել, որպեսզի մեր երկրի վարչապետը հեռախոսազրույց ունենա նաև Ռուսաստանի նախագահի հետ, համեցեք։ Շնորհակալություն։ Դե ռեգիոնը կա այնպիսին, ինչպիսին կա, շատ մեծ ինչ-որ տենց ինչ-որ թեժ կամ ինչ-որ անհավատալի ինչ-որ պրոցեսներ տեղի չեն ունեցել, եթե անկեղծ լինեմ, էլի։ Եթե խոսքը վերաբերում է Իրանին եւ Իրանի շուրջ ստեղծված իրավիճակին կամ այդ հարցակումներին կամ ԱԹՍ-ներով կիրառված գործողություններին, սա հերթական նման դեպքերն են, այսինքն մենք այս տարիների ընթացքում նման դեպքեր արձանագրվել են Իրանում։ Ավելին ասեմ, իր ծավալներով ես նույնիսկ կարող եմ մտաբերել, որ ավելի այդպես հնչեղ ու ավելի ծավալներով ավելի մեծ գործողություններ են եղել Իրանի ներսում, այդ թվում նաև ԱԹՍ-ների կիրառմամբ։ Եվ ասել, որ սա ինչ-որ առանձնահատուկ ինչ-որ միջադեպ էր, ես կդժվարանամ ասել անկեղծ, բայց ամեն դեպքում իհարկե ռեգիոնը, ինչի նշեցի, որ կա այնպիսին, ինչպիսին կա, որովհետև ռեգիոնը իր դեմքը մեզ ցույց է տվել ու միշտ էլ այդ կոնֆլիկտներով լեցուն տարածաշրջանն է, որտեղ Հայաստանը տեղակայված է, այսինքն շատ մոտ է գտնվում մերձավոր արևելյան տարածաշրջանում, որտեղ Իրանն է, որտեղ ազդեցիկ բավական երկրներ կան, որոնք իրենց քաղաքականությունն են փորձում իրականացնել, ու այդ քաղաքականության շրջանակներում կան երկրներ, որոնց շահերը համընկնում են, կան երկրներ, որոնք հակասում են, այսինքն սա այն ամբողջ պատկերն է տարածաշրջանի, որը մասնագետների համար գոնե ասենք զարմանք չի առաջացնում։ Իսկ ինչ վերաբերում է հետևանքներին, ես կարծում եմ այստեղ բավական հետաքրքիր բաներ սպասելի է, որովհետև ամեն դեպքում այն ինչ որ մենք տեսնում ենք օրինակ Ադրբեջանում, որտեղ կարծես արդեն հայտարարել են, որ բավական լուրջ հետապնդումներ ու ձերբակալություններ էլ կան, դա կապում եմ հատկապես դեսպանատան վերահարցակման հետ կապված, Ադրբեջանի դեսպանատան դեմ հարցակմանը, որին հետո հետևեց դեսպանատան անձնակազմի դուրսբերումը, հա, ոնց որ թե, ու դա ոնց որ մեկնաբանվեց անվտանգային ավելի շատ խնդիրներով պայմանավորված, որակվեց ահաբեկչություն տեղի ունեցած, այնուհետև դեսպանատան աշխատակիցներին տարհանեցին, բայց հետաքրքիրը նաեր, որ 40-40 հոգի արդեն ձերբակալված են Ադրբեջանում, ու հստակ հայտարարություններում գոնե նշվում է, որ նրանք այդ 40 հոգին մեղադրվում են իրանամետ գործողություններ ու վարքագծի մեջ, այսինքն փորձել են քարոզել իրանամետ գործողություններով են հանդես եկել Ադրբեջանում, եւ սա, ես ինչքան հիշում եմ, սա աննախադեպ է, այսինքն այս ծավալի, այս քանակի մարդկանց ձերբակալել ու նրանց մեղադրել նաեւ Իրանի շահերը սպասարկող այդպես գործողությունների մեջ, իսկ այս առումով, հետևանքների առումով զուտ մենք բավական հետաքրքիր ինչ-որ բաներ կարող ենք սպասել տարածաշրջանից։ Անմիջական կապ տեսնում եք դեսպանատան հարցակման եւ սպահանում, հա, ռազմական օբյեկտի վրա անօթաչուի հարցակման միջև, օրինակ Իրանում, մակում Իրանի ներկայացուցիչը նաեւ հայտարարել է, որ ըստ հետախուզական տվյալների հարցակումը վերագրվում է Իսրայել պետությանը։
Այո, նման հայտարարություն արդեն կա, մի քանի օր էր, Իրանը լուր էր, նման հայտարարություններ չէ իրականացվում, ինչքան որ հետևել եմ, դեսպանատան վրա հարցակում ավելի շատ անձնական ինչ-որ դեպքի հետ է կապված, այն մարդը, որ իրականացրել է հարցակումը, խնդիրներ ունեցել, տանեկան խնդիրներ եւ այլն, այսինքն ես եթե անկեղծ չեմ կապի այդ հարցակումը Իրանի վրա հարցակումների հետ, դեսպանատան հարցակումը Իրանի այդ օբյեկտների վրա հարցակումների հետ, ավելին ասեմ, այնտեղ նույնիսկ հարցակումներ կան, որոնք ըստիս նո օրինակ նույն այդ յուղերի թե նավթի մշակման ինչ-որ գործարանի վրա էլ էր, չէ՞, հարցակում եղել։ Ես նույնիսկ այդտեղ փորձում եմ տեսնել, որ դա առանձին դեպք է, այսինքն շղթայական կապ էստեղ ես չեմ տեսնում, այսինքն ուղղակի զուգադիպել է ժամանակի առումով, բայց որ սպահանի մոտ այդ ռազմաբազայի վրա հարցակումը, հետո մի քանի այլ թիրախներ, հա, մենք գիտենք, որ այսինքն խոցումներ եղան, այստեղ իհարկե շղթայական կապը կա, եւ ես այն կարծիքին եմ, որ նման հարցակում կարող էր իրականացնել, այսինքն ես արդեն ասացի, որ դա հերթականն է, այնպես չի, որ տենց առանձնանում է, բայց ամեն դեպքում տարածաշրջանում հատուկ երկրներ կան, որոնք ի վիճակի են դա իրականացնել, եւ այդ երկրների մեջ Իսրայելը ակնհայտ իր դերն ունի, այսպես ասեմ։ Միջադեպը արդյոք կապված է աշխարհակաղակական ավելի մեծ զարգացումներով եւ նպատակը Իրանի դիրքերի թուլացումն է։ Դե մեծ հաշվով ես պետք է համաձայնվեմ, այո։ Սա մեծ խաղի ինչ-որ բաղկացուցիչ մասն է, որը երկրներ, որոշ երկրներ տարածաշրջանում եւ որոշ երկրներ, որոնք որ արդա տարածաշրջանային դերակատարներ են, եւ այս ունեն իրենց ուրույն խաղը, եւ այս խաղի մեջ իրենց հիմնական նպատակը այդ առանձին երկրների թե տարածաշրջանում, թե դրսի խաղացողների, հա, Իրանի Իսլամական Հանրապետության դիրքերի թուլացումն է, այստեղ ակնհայտ դա դրան է միտված։ Իսկ մեծ հաշվով սա նախազգուշացում էր, եթե թույլ տաք, Իրանի Իսլամական Հանրապետությանը, որ կարող է լինել նաև նման հարցակումներ սեփական Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում, եւ այստեղ նույն օրինակ այդ հակաօթային պաշտպանության միջոցները, որոնք որ այդպես կողվածվում են եւ այլն եւ այլն, դրանք փաստորեն մնացին անգործունյա, այսինքն ոչինչ չկարողացան անել։ Նո, այստեղ պետք է նայել հատկապես ինչպիսի միջոցներ են կիրառվել, որովհետեւ այստեղ հակասական են, խոսում է օթուժի մասին, որոնք որ գործել են, F-35 նույնիսկ ինքնաթիռների մասին, որոնք որ տարածաշրջանում են Իսրայել ունի, խոսում է ATS-ների մասին, խոսում է փոքր ծավալի եւ փոքր չափերի ATS-ների կիրառման մասին, որոնք որ կարող էին անարգել այդ պաշտպանական հակաօթային պաշտպանության միջոցները անցնել։ Իսկ պետք է նայել ինչ միջոցներ են, որովհետեւ տեղեկատվությունը այդքան շատ չի, բայց գալով էլի ձեր հարցին, պետք է համաձայնվեմ, այո, որ սա հիմնականում նախազգուշացում էր, որի հիմնական մեսիջը Իրանի դիրքերի թուլացումն է տարածաշրջանում։ Արդյոք կլինի մեծ պայթյուն, եւ դա արդյոք կլինի հենց Իրան-Ադրբեջան սահմանը։ Հղում անելով այդ հայտարարությունը, որը ոչ մակի մակում Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչներ արել, ենթադրում է, որ իրենց հաղորդակցության մեջ, հայտարարության մեջ ասում է, որ պատասխան լինելու է, թե ինչ, որտեղ, ինչ միջոցներով դա այդպես փակագծերը շատ չբացվեց, բայց ասեց, որ դա հետևելու է։ Ես կարծում եմ, Իրանը նման բաներ անարձագանք չի թողել, եւ նման ինչ-որ պատասխան քայլեր կլինեն, կդժվարանա ասեմ անկեղծ, որտեղ կլինեն, բայց ամեն դեպքում, եթե հայտարարում է Իսրայելը հիմնական մեղավորը, եւ նման նույնիսկ հայտարարության մեջ նշվում է, որ Իսրայելի շահերին են հարվածելու, այսինքն պարտադիր չի, որ Իսրայել պետության դեմ ինչ-որ գործողություններ լինեն, կարող են լինեն տարածաշրջանում առանձին ինչ-որ թիրախներ, որոնք որ Իսրայելի շահերն են սպասարկում, նման ինչ-որ գործողություններ լինի, կարող են լինել տարածաշրջանի թեժացում պրոքսի եղանակով Իրանի Իսլամական Հանրապետությունը նման հնարավորություններ ունի տարածաշրջանում, հատկապես նրան հարող կառույցների տեսքով, եւ եթե նման այս դեպքն ենք դիտարկում,
Israeli dem կարող է գործել նույնակ նույն Hezbollah-ը, Hamas-ը, այսինքն այն խմբավորումները, որոնք որ շարունակաբար պայքարում են Իսրայելի դեմ եւ կարող են նման ուղղորդված գործողություն իրականացնել Իսրայելի դեմ։ Այսինքն պատասխանը կլինի, եթե անկեղծ ինձ մի քիչ զարմացրեց Իրանի մի քիչ ավելի ուշ արձագանքը, ենթադրում եմ, որ ըստ իս այն ծավալի ու այն չափերի արձագանք չի լինի, որովհետև ամեն դեպքում հասկանում են, որ Թերանում ծանրու թեթև էին անում, նախ փորձում էին հասկանալ երկար տևեց, համաձայնեց, դա Իրանի ոչ չի, եւ կարծում եմ, որ նո այսպես ասեմ, պատասխան կլինի, բայց ծավալների առումով մի քիչ դժվարանամ ասել, նույնիսկ ենթադրում եմ, որ այն ծավալի չի լինի, ինչ որ սպասվում է, բայց ամեն դեպքում նա պատասխան կլինի Իրանի կողմից։ Պարոն Գրիգորյան, Իսրայելը Ադրբեջանին օգտագործում է Իրանի դեմ որպես գործիք։ Դե բազմաթիվ փաստեր կան ու փաստային հիմքով, այսինքն սա ենթադրություններ չէ, հա, որ կա հստակ Ադրբեջան-Իսրայել այսպես համագործակցություն, փոխգործակցություն, նաև ռազմական ոլորտի։ Սա ընդունենք որպես փաստ։ Այո, եւ նույնիսկ խոսում եմ, որ շատ է խոսում, որ իհարկե այդ մասին Ադրբեջանը դեռ շատ չի բարձրացնում, շատ է խոսում, որ նույն Ադրբեջանի տարածքում արդեն կան իսրայելական կայանատեղիներ, հա, այսպես ասենք, ազդեցության գոտիներ, որտեղ նույնիսկ ռազմաբազաների մասն են խոսում, ու ինչ-որ փոքրիկ ինչ-որ ծավալով, բայց շատ է խոսում, որ այս ԱԹՍ-ները նույնիսկ հնարավոր է, դա փորձագիտական ոլորտում, պաշտոնական հայտարարությունների մակարդակով այդ մասին չի ասում, բայց փորձագիտական արիալում դա քննարկվում է, որ հնարավոր է, որ Ադրբեջանի տարածքից այդ ԱԹՍ-ները կիրառված լինեն Իրանի դեմ։ Ես եթե անկեղծ այն փորձագետներից չեմ, որ հակված են այդ կարծիքին, բայց որ Իսրայելը օգտագործում է երկար տարիներ Ադրբեջանին ընդդեմ Իրանի իսլամական հանրապետության, դա ակնհայտ է, եւ նույնիսկ ժամանակ առ ժամանակ մեկ այդ ռետորաբանության մեջ Իրանի իսլամական հանրապետության մեղադրում է Ադրբեջանին այդ համագործակցության մեջ մենք տեսնում ենք, այնպես որ որպես գործիքներից մեկը Իսրայելը իհարկե դիտարկում է նաև Ադրբեջանը ընդդեմ Իրանի իսլամական հանրապետության։ Եվ չեմ կարող դες այդ չզրուցել Եգիպտոսի նախագահի, հա, Ալ-Սիսի, կարելի ասել պատմական այցի մասին, ինչ հենց այդպես էլ որակեցին նաև իշխանական թևից։ Սիսին եղել էր Հնդկաստանում, հետո Բաքվում, հա, այցը ավարտեց Երևանում, այստեղ նշեց, որ պատրաստ է դառնալ միջնորդ կողմ հայ-ադրբեջանական Ղարաբաղյան կոնֆլիկտի առանցքում, եւ նաեւ նշվեց, որ այդ կոնֆլիկտի նկատմամբ չեզոքություն է ցուցաբերում Եգիպտոսը։ Արդյոք արաբական աշխարհի, հա, կարելի ասել ներկայացուցիչ համարվող եգիպտական կողմը, հա, այս կոնֆլիկտում կարող է միջնորդ լինել, եւ եթե էլի վերադառնանք Փաշինյան-Պուտին հեռախոսազանգին, մի գուցե պատրաստակամությունն է քննարկվել օրինակ Պուտինի հետ եգիպտական կողմի։ Դուք նշեցիք բանալի այդ ձևակերպումները, որը ասիսի շուրթերից մենք լսեցինք, որպես միջնորդ հանդես գալու պատրաստակամությունը Եգիպտոսի, եւ որ Եգիպտոսը չեզոք ամեն դեպքում դիրքերից հանդես գալու, այն որ Եգիպտոսը կարող է պատասխանելով ձեր հարցին ստանձնել միջնորդի դերակատարումը, դա միանշանակ է, ինչու, որովհետեւ Եգիպտոսը ամենաազդեցիկ արաբական երկրներից մեկն է, այստեղ ձեր տաղավարներից մեկում ասել եմ, առիթ ունեցել եմ ասել, որ ամենամեծ արաբական բնակչություն ունեցող երկիրն է, իր աշխարհագրական դիրքով ամենաազդեցիկներից դերակատարում ունի տարածաշրջանում, եւ կարծում եմ, որ այդ հայտարարություններից, այսինքն նախ այցելությունը, Սիսի Եգիպտոսի նախագահի այցելությունը պետք է մեր կողմից գնահատվի, եւ կարծում եմ, որ Սիսի դեմքով կարծում եմ, որ այսօր թե տարածաշրջանում, թե տարածաշրջանից դուրս հարակից տարածաշրջանում, օրինակ Հարավային Կովկասում հանդես է գալիս նաեւ ողջ արաբական աշխարհը,
Այսինքն ես տեսնում եմ, իմ համար տեսանելի է արաբական աշխարհի կողմից յուրահատուկ ուրույն քաղաքականության, ակտիվ քաղաքականության եւ դերակատարության ստանձնում։ Եվ պատահական չի, որ շատ երկրներ, ազդեցիկ երկրներ, այդ թվում նաև Եգիպտոսը, նման օրինակ առաջարկություններով են հանդես գալիս։ Ես կարծում եմ, սա հենց ուղերձ էր արաբական աշխարհի կողմից իդեմս Եգիպտոսի նախագահի, եւ այս հնարավորությունից ուղղակի պետք է օգտվել։ Եվ դուք միանգամից պատասխանեցիք իմ հաջորդ հարցին եւս արաբական աշխարհի հետ, կարծում եմ կհամաձայնեք, որ այս տարիների ընթացքում մենք ճիշտ չենք հարաբերվել։ Մենք չենք ունեցել ռազմավարություն, յուրահատուկ ռազմավարություն արաբական աշխարհի հետ, չնայած որ մենք ունեցել ենք համայնքներ, որոնք որ այսպես ասեմ, հայերը ճանաչելի են եղել արաբական աշխարհի համար, ընկալելի են եղել մեր համայնքների շնորհիվ առաջին հերթին։ Եվ այս ելակետից, եթե մենք տեսնում ենք այս տեսանկյունից, մենք ամեն դեպքում, եթե մենք ունենք նման հնարավորություն, ի նկատի ունեմ համայնքներ, հետևաբար պետք է կառուցենք այդ երկրների հետ առանձնահատուկ քաղաքականություն, որտեղ որ թերացել ենք, կարծում եմ, այսինքն կոնկրետ ռազմավարություն արաբական աշխարհի հետ, գումարած դրան կոնկրետ ռազմավարություն առանձին երկրների հետ արաբական աշխարհի։ Իսկ քանի որ 21-րդ դարում մենք տեսնում ենք, որ շատ չեն, արաբական երկրները 22-ն են, բայց կան երկրներ, որոնք որ այդ 22-ի մեջ առանձնանում են։ Եգիպտոսը դրանցից մեկն է, Սաուդյան Արաբիան, Պարսից ծոցի որոշ միապետություններ, այս երկրների հետ պետք է առանձնահատուկ ռազմավարություն ունենալ եւ իրականացնել։ Եվ կարծում եմ, որ այստեղ մենք թերացել ենք, բայց հիմա հատկապես 20 թվականի պատերազմից հետո մենք պետք է այստեղ քրտնաջան աշխատենք, որպեսզի կարողանանք ունենալ այդ օրակարգ եւ այդ օրակարգով շարժվենք, այդ թվում նաեւ արաբական աշխարհի հետ արտաքին քաղաքական ասպարեզում։ Դուք խոսում եք ռազմավարությունից, ուղերձներից, ուղերձները հղված են, հնարավորությունը կարծես տրված է, բայց այդ ռազմավարությունը արդյոք մշակված է։ Կդժվարանամ ասել անկեղծ, որովհետև մինչև համաձայնեք, մինչև հանդիպումները, քննարկումները պետք է մշակել ռազմավարություն, որպեսզի դրանից հետո դրանք հնարավորինս կյանքի կոչես։ Հիմա հանդիպումները կարծես կան, ուղերձները հնչել են, հնարավորությունը տրված է, կա ռազմավարություն։ Ես կդժվարանամ էլ կրկնեմ ասել, բայց հուսով եմ, որ այդ ռազմավարության արդեն ուշադրություն կդարձվի, որովհետև այնքան էլ շատ չեն երկրները, որոնք օրինակ պատրաստ են միջնորդի դիրքերից հանդես գալ, ընդ որում երկրներ, որոնք որ կրկնվեմ ազդեցիկ են արաբական աշխարհում, եւ երկրներ, որոնք որ ունեն, եթե մեղմ ձևակերպում տամ, հակասություններ Թուրքիայի հետ, Եգիպտոսը դրանցից մեկն է, եւ իմ նշած այդ գործոնները նրան դարձնում են բավական ազդեցիկ դերակատար, հետեւաբար պետք է հարաբերվել Եգիպտոսի հետ, պետք է մշակել ռազմավարություն առանձին, նաեւ օգտագործելով մեր համայնքի հնարավորությունները, եւ կարծում եմ Եգիպտոսում մենք այդ, ինչ ասեմ, դրան արժանի ենք, մեզ ճանաչում են, մեզ շատ գիտեն դրական առումով, հետեւաբար մենք նաեւ կառուցելով նաեւ այդ փոխադարձ կապը համայնք Հայաստանի Հանրապետություն եւ հարաբերվելով թե պետական երկրների առումով, թե համայնքի հնարավորությունների առումով, մենք այդ հնարավորությունից պետք է օգտվենք եւ իրականացնենք դա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Արաբագետ ԵՊՀ դոցենտ Սարգիս Գրիգորյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։